բայց ես մի բան եմ ուզում ասել մեզ անհնար է այսպիսի կապիկություններով շեղել մեր բուն աշխատանքից մենք իրականացնելու ենք կառավարության ծրագրի քննարկումը մենք հասնելու ենք այն մինչև վերջ մենք աշխատելու ենք ի բարօրություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ինձանից առաջ ելույթ ունեցող բանախոսներից մեկը որը պատերազմի հետ կապված որոշակի դրվագներ էր հիշել եւ հուզվել այս ամբյոնի մոտ շատ կեղծ հուզմունքով իմիջայլոց շատ կեղծ միգուցե մեկնաբանի այդ ում ընկերներն էին կամ կուսակցական ընկերներն էին գնում զինվորներին Ղարաբաղում ասում մի կրվեք էս հողերը ծախածա Ի վերջո ի՞նչ է այսօր տեղի ունեցել Հայկ Սարգսյանը ասել է հետևյալը Այն պաշտպանության նախարարները ում օրով օրոք փողով բանակից մարդը ազատվե պետական դավաճաններ են Խի այստեղ երկրորդ կարծիք կա Խի փողով բանակից ազատողը բա ի՞նչ է Ես ավելին ասեմ այն երկրի ղեկավարները ում օրոք փողով բանակից մարդը ազատվե նրանք էլ են դավաճան եւ այստեղ երկընտրանք լինել չի կարող բնութագրելով որոշ ընդդիմադիր գործընկերների կամ ընդդիմադիր ֆրակցիայի հավաքական պատկերացումը մենք այն կարող ենք տեղավորել մի նախադասության մեջ այն է ժողովուրդը դատավճիռ չի կարող իրականացնել ձեր պատկերացումները սեփական ժողովրդի մասին սկսում եւ ավարտվում են այս նախադասությամբ դուք չեք հաշտվում այն իրականության հետ որ ժողովուրդը կարող է որոշել ամեն ինչ ժողովուրդն է որոշելու ամեն ինչ հարգելի գործընկերներ այլ ոչ թե էլիտար խանութներում հագնվող որոշ ընդդիմադիր գործիչներ որոնք այսօր հայտնվել են խորհրդարանում եւ հերվացել են իրենց բուն առաքելությունից ոչինչ թե մեր օգնությամբ թե քաղաքացիների օգնությամբ դուք շատ կարճ ժամանակ հետո կհասկանաք որն է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի բուն առաքելությունը այդ որ կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ մեկնաբանություն եք անում ու ասում եք Իշխանությունը այս կառավարության ծրագիրը ներկայացնող իշխանությունը բանախոսը հողատու է եւ դավաճան։ Եկեք տեսնենք ով է մեզանից հողատու ու դավաճան։ Ամենամեծ հողատուն եւ դավաճանը դուք եք, որովհետեւ ստանալով 60,000 քառակուսի կիլոմետր տարածք թողել եք դրանից 30,000 կիլոմետր տարածք։ Դուք էստեղ մի գործով եք զբաղված, դուք ուզում եք դելեգիտիմացնել ազգային ժողովի աշխատակները, չի ստացվելու, չի ստացվելու։ Դուք մի քաղաքական ուժ եք, որի ներկայացուցիչները ժողովրդին անվանել են ժեղ, բոմժ, ժողովրդին անվանել են որոշում չկայացնող, չկարողանալ կայացնող։ Եվ ես իմ նախորդ ելույթներից մեկի ընթացքում ասել եմ, որ այս ամեն ինչը մենք տեսել ենք, սրա արդյունքում ձեր տեղում նստած մարդիկ այլևս ուրիշ գործով են զբաղված ես վստահ եմ որ նույն ճակատագիրը ձեզ է սпасելու որովհետև դուք ձեր գործողություններում չեք ձեր գործողությունները չեն ենթադրում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահի չեն ծառայում իրենց շահին չեն բարելավում իրենց կյանքը Դուք ժողովրդին ամեն կերպ ուզում եք համոզել, որ ժողովրդից ոչինչ կախված չի։ Դուք չեք հասկանում, որ ժողովուրդը գիտակցել է, որ ամեն ինչ իրանից է կախված։ Հարգելի գործընկերներ, դուք այդ պարզ ճշմարտությունը չեք հասկանում, չեք կարողանում ընկալել, չեք կարողանում ընկալել։ Ասում են, մենք թշնամի չենք համարում այն մարդկանց, ովքեր ընտրել են իշխանությանը։ Այսինքն դուք մի հատ էլ մեր 670,000 ընտրողներին կարողա թշնամի համարեիք։
Այսինքն դուք տեղը չեք բերում ժողովրդի մասին խոսելուց։ Ժողովուրդը այն սուբյեկտն է, որ կարող է սրբի տանի ամեն ինչ, ցանկացած իշխանություն, ցանկացած ընդդիմություն։ Դուք չեք գիտակցում, թե ում մասին եք խոսում։ Ժողովրդի մասին խոսելիս հարգանքով խոսեք, որովհետև ժողովրդի մի մասի մանդատի արդյունքում եք դուք այստեղ։ Դուք գիտեք այդպիսի սուր ձևակերպումներ, որ անում եք, օրինակ մենք չենք կարող անել, օրինակ ձեր գործընկերը, որ ասեց կառավարության ծրագիրը ներկայացնողները եւ այլն, որ հողատու են ու դավաճան, բա որ այստեղից մեկը ասեր, այ ընկեր, հողատուն հիմա ասել եմ ովա, դու ավել լավա գնա մտածի, թե այս պարտության մեջ այն քաղաքական ուժի ղեկավարը, որ գնում ինտերվյուներ է տալի, պատերազմի սանձազերծման մեջ մեղադրում է Հայաստանի Հանրապետությանը, սրանից ավել դավաճանություն կա, սրանից ավել դավաճանություն չկա, հարգելի գործընկերներ։ Մեկ էլ այդ անընդհատ, որ խոսում եք, նախկիններ, դուք առաջ գցեցիք օրակարգ նախկիններ, ներկաներ, դուք նույնիսկ դա չեք հասկանում, որ խոսքը անձի մասին չի, խոսքը նախկին երևույթի մասին է, որի մաս եք եղել դուք, ձեր օրոք թալանվել են մանկատան երեխաների փողերը, ձեր օրոք թալանվել է բանակը, եւ դուք նախկին եք, այո, բոլոր են մարդիկ, ում օրոք սոցապի փողերն ա կերվե, ասֆալտի փողերն ա կերվե, բանակն ա թալանվե, դուք նախկին եք, եւ նախկինը անձ չի, նախկինը երևույթ ա, եկեք վերջացնենք այս ամեն ինչը, եկեք վերջացնենք այս ամեն ինչը, ընդ որում ես խնդրում եմ բոլոր գործընկերներին, եկեք վերջացնենք այս ամեն ինչը։ Եվս մեկ անգամ ներողություն եմ խնդրում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, բայց ուզում եմ ասել, մենք իրենց տված մանդատը պահելու, պահպանելու ենք բոլոր միջոցներով, մենք որպես թիմ պաշտպանելու ենք Հայաստանի Հանրապետության ընտրված, ժողովրդի կողմից ընտրված վարչապետի պատիվը, որովհետև մեր կողմից, ժողովրդի կողմից ընտրված վարչապետի պատիվը դա յուրաքանչյուրիս պատիվն է, սա ակնջների օղար է, եւ հաշվի նստեք իրականության հետ, որովհետեւ մենք էստեղ ձեռնամարտով զբաղվելու չենք եկել։ Շնորհակալություն ուշադրության համար։ Վահագն Ալեքսանյան։